Կներեք, Վարդան Ֆիլարետովիչ, մենք նախկինում հանդիպել ենք։ Երևի ինչ որ մեկի նմանեցնում եք։ Դես քյուրփը երեխայա եղի, բայց քինը բամի։ Ինչի դարքիրա։ Հա։ Մանրա մասն հիշում եմ։ Վարսենիկին էլ նեղացնող չի լինի։ Վարսենիկին ընդհանրապես նեղացնող չի կարա լինի։ Դե հենց էդ էլ նկատի ունեմ, Սեթո ջան։ Դու հիմա ամեն ինչ գիտես, մնացածը կորոշելու նա։ Իդ մաշնին ռենգեն եմ գցի, բան չկա ասեմ եմ մակուրա։ Վավլի աղբեր, պաստոր են ամեն ինչ են հին ձևերով, էլի հա։ Համարյա։ Ում զակազով ես դու հմի Երևանում։ Քյոզալ գագո։ Ինչ ասիր։